Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես լսել եի, որ կան դժբախտ դժգույն քաղաքներ, կան սարեր, որոնք ձյունով ծածկված են եւ մեզ պետք չեն, լճեր, որոնց համար պետք չէ պայքարել, բայց առաջի անգամ լսեցի, որ կան միջ գյուղային ճանապարհներ, գյուղամիջյան ճանապարհներ, որտեղ որ չկան ռեստորաններ եւ հյուրատներ եւ այդ տարածքները հարցականի տակ են։ Այս մի փոքր ռեպլիկ։ Ինչ վերաբերվում է այն խոսակցություններին, որը որ վերջին շրջանում շրջանառվում է Տավուշի հետ կապված, ես այստեղ կարող եմ բազմաթիվ փաստեր բերել, որ այդ հողերը մեր պատմական հայրենիքի անբաժանելի մասն են։ Այդտեղ վեր են խոյանում 8-րդ դարի եկեղեցի, բերդեր, ամրոցներ, շիրմաքարեր, այդտեղ ամեն մի քարու դուբ հիշեցնում է հայկականություն եւ այդ ամեն ինչը հարցականի տակ դնել ազգային ժողովի ամբյունից, լավ, լուրջ եք, ես ինչ եք անում։ Այդ տարածքներում ապրող մարդիկ մտածում են, որ առաջնագիծը կազմակերպվելու դեպքում, երբ ճշնամին հայտնվի գյուղը, դուք էլ գիտեք, հանդիպման ժամանակ ասել են, որ ճշտամին հայտնվելու է հենց այդտեղ տներ կան, այդ տան մոտը, ճանապարհը անցնելու է Ադրբեջանի վերահսկողության տակ, դուք այդ մարդկանց ասում եք Ադրբեջանի հետ համատեղ այդ ճանապարհների անվտանգությունը կապահովենք։ Լուրջ եք ասում։ Յաշմա ու կոմանդո ջոկատները պիտի ապահովեն այդ ճանապարհների անվտանգությունը։ Այս ու հասանք, որտեղ հասանք մենք, ի՞նչ է կատարվում։ Որը մարզը սարքում եք սահմանապահ, սահմանամերձ մարզ, գազամուղը տալիս ենք Ադրբեջանի վերահսկողության տակ, որ փական դնի, երբ պետք է գազամուղը փակի, Արցախի օրն ընկնենք, հիմա էլ ասում եք մենք ինքնիշան տարածքի զիջում չեն կարել։ Իսկ 300 քառակուսի կիլոմետր, որ ադրբեջանցի նստած է հիմա Ջերմուկի մատուցներում, այդ ադրբեջանցիները չեն նստած, այդ որ պահանջներն են իրանք բավարարել։ Որ մի ձեր ասած պահանջներն են բավարարել 31 բնակավայրերի հանձման, վերջացնում եմ, 31 բնակավայրը մեզ հանձնել են, ադրբեջանցիները հանձնել են 31 բնակավայրերը, ձեր կողքը նստած փողվարչապետի գրասենյակից ասել են, որ մերժել են ադրբեջանցիները։ Իսկ դրա մասին ոչ չկա հարց, ում էլ ուղված կարողացան։ Շատ լավ, մինչև վարչապետը կմոտենա ամբյոնին, պարոն Դանելյան, երկրորդ ամիս երկրորդ անգամ ուզում ուղղել ձեզ աշխարհագրորեն, 8-րդ դարի եկեղեցի ասելով, եթե նկատի ունեք Սուրբ Աստվածածին, այն Հայաստանի ինքնիշխան տարածքում է գտնվում եւ այն անհնար է հանձնել։ Երկրորդ ուղումն է, Լոռու մարզը չի կարող դառնալ սահմանամերձ, որովհետեւ Ադրբեջանի սահմանակցում է Տավուշի մարզը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Պարոն Դանելյան, եթե Շուշին ձեր տրամաբանությամբ եւ ձեր տեսակետից, ինչպես դուք եք փորձում ասել, դժգույն քաղաք չլիներ, ձեր քաղաքական ուժի գլուխը եւ նրանից կախված մյուս օրգանները Golden Palace հյուրանոցը մոնումենտում չէին կառուցի։ Բա կտանեիք ընդե կառուցեիք։ Պտանեիք ընդե կառուցեիք։ Բանում չառնեիք, բանի Հունաստանում կղզի կղզի չառնեիք, գնայիք մի հյուրանոց էլ կառուցեիք ոսկեպարում, երկու հատ էլ Կիրանցում կառուցեիք, այդ ճանապարհները երկայնքով սարքեիք ձեր ավտոսալոնները։ Ասինքա ես ինչի մասին եկեք բան անում, հո գորալով չի, հո գորալով չի, խնդիրը տան մասին չի, խնդիրը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մասին է։ Լսեք, ես շատ կոնկրետ բան եմ ասում, այն ինչ որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում է, ես կներեք պատմական Հայաստանի վարչապետը չեմ, ես Հայաստանի Հանրապետության այսօրվա վարչապետն եմ։ Հիմա ուզեք կներեք, դուք եթե պատմական Հայաստանի բանն եք, պատգամավոր եք, առաջարկում եմ ձեր աշխատասենյակը տեղափոխել պատմական Հայաստան, եթե սա պատմական Հայաստան չի։ Ռություն,
Լրություն, պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան, մի ընդհատեք։ Լսեք, կարծում եմ, այ ձեր քաղաքական ուժը ունի բավարար ֆինանսական ներուժ։ Գնացեք, հյուրատուն կառուցեք։ Գնացեք, հյուրանոց կառուցեք։ Պարոն Մանուկյան, լրեք։ Գնացեք, հյուրանոց կառուցեք։ Պարոն Մանուկյան, ես ձեզ նախազգուշացում եմ հայտարարում։ Շնորհակալ եք, պարոն վարչապետ։ Նկատի ունեմ, հիմա ձեր հարցը տենց շատ բան էր, ավելի շատ էմոցիոնալ էր, ինչը կանխորոշումա պատասխանը։ Ես առաջարկում եմ, լուրջ հարց ենք քննարկում, եկեք բովանդակային քննարկենք, որովհետև մենք լավ հասկանանք, դուք ինչ եք հարցնում։ Լսեք, ճանապարհը, մենք չենք խոսում ճանապարհի կառուցման մասին։ Մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության սահմանը դելիմիտացնելու մասին։ Լսեք, ճանապարհը կառուցվող բանը, ճանապարհը այն ժամանակ, պարոն Ղալումյանը նշեց, որ այս թեմաները չկան, ճանապարհի ձևը ասեց 6 անգամ փոխվել է։ Դուք էլ գիտեք, որ 6 անգամ ասեք, չգիտեմ, քանի անգամ, 4 անգամ փոխվել է ճանապարհը։ Բայց ժամանակը մեր իշխանություն չկար, ինչի՞ է փոխվել։ Ինչի՞ է փոխվել։ Ծրագիրը իրականացվելա ձեր քաղաքական ուժի գլխի իշխանավորության տարիներին, լիսի հիմնադրամով։ Բայց ինչի՞ է փոխվել։